Կենտրոնական բանկի ներկայացրած նոր թղթադրամի էսքիզները բուրըն քննարկում են առաջ բերել թե դրանց վրա պատկերված հայ նշանավոր գործիչների ընտրության և թե արտաքին տեսքի հետ կապված։ Կենտրոնական բանկի գլխավոր քարտուղար Դավիթ Նահապետյանն ասում է, մրցույթի 17 մասնակիցներից ընտրել են 3-ին, ովքեր միասնական մի տարբերակ են ներկայացրել։ Քննադատությանը տեղյակ են, սակայն չեն ընդունում։ Մենք հարգում ենք իհարկե քննադատությունը, բայց իհարկե չենք կարող ընդունել, որովհետև մենք գործ ունենք թղթադրամի հետ։ Վերջիվերջո սա ոչ թե ինչ-որ գեղարվեստական պատկերի մասին է խոսքը, այլ թղթադրամի, որն ունենալու է, բացի ամեն հատկանիշից, մենք ունենալու ենք պաշտպանական հատկանիշներ, ջրանիշ, այլ, որը մենք ի դեպ ներկայացրել ենք մեր համապատասխան բուկլետներում, և թղթադրամի վերջնական տեսքը պայմանավորված է նաև այդ պահանջներով։ Այժմ շրջանառության մեջ գտնվող թղթադրամների հեղինակ նկարիչ Աշոտ Մանուկյան, ով նաև Հրաչի Ասլանյանի հետ ստեղծել է 90-ականներին շրջանառության մեջ եղած առաջին հայկական թղթադրամները, ասում է, այս անգամ էլ մասնակցել է մրցույթին և հիասթափված է դրա արդյունքներից։ Անկեղծ ասած, ես հիասթափված եմ այս ներկայացված տարբերակներով, կարծում եմ, որ պրոֆեսիոնալ ինչ-որ լուրջ առաջարկ էր երևի թե անցել, բայց իմ կարծիքով բավականին դիլետանտսկի ինչ-որ ոչ ծրումա ոչ դիզայների կողմից արված տարբերակներ, մի քիչ երևի կոպիտ է հնչում, ոչ գրագետ արված տարբերակներ։ Կարծում եմ, եթե ավելի անաչար մոտեցում լիներ այդ ամեն ինչին, երևի թե ավելի լավ տարբերակներ առաջարկներ կլինեին։ Տնտեսագետ Արտակ Մանուկյանը նոր թղթադրամներ ունենալու անհրաժեշտության հարցն է կասկածի տակ դնում, նկատելով աշխարհն արդեն գնում է էլեկտրոնային և թվային տնտեսություն վարելու ուղղությամբ և մտածում է էլեկտրոնային փողերի շրջանառության մասին։ Հայաստանում դեռ քննարկման թեման թղթադրամների տեսքն է։ Ռուսաստանը արդեն իշ քննարկում է ռուսական կրիպտովարժույթների ներդրման հավանականության մասին, այսինքն եթե մենք խոսում ենք թվային տեխնոլոգիաների թվային տնտեսության կառուցման, առնվազն սա հարց է, որ մենք պետք է հասկանանք, մեզ արդյոք անհրաժեշտ է այդ հավելյալ ծախսեր կրել, նոր նմուշի թղթադրամներ արտադրելու, թե ավելի լավ է օրինակ որոշակյորեն դիտարկել էլեկտրոնային փողերի ներդրման ռազմավարությունը։ Բացի այդ, ըստ Մանուկյանի 2018 թվականը Հայաստանի տնտեսության համար բավական լարված տարի է լինելու, կանխատեսվում է գնաճ մաքսատուրքերի փոփոխության պատճառով սկսելու է գործել նաև նոր հարկային օրենսգիրքը և նոր թղթադրամների ներմուծումը հնարավոր է զուգակցվի ինֆլյացիոն երևույթներով։ Մենք հասկանալ ենք, որ նման կարգի էմիսիոն շրջանառության փոփոխությունները նաև որպես կանոն զուգակցվում են որոշակյորեն տվյալ երկրի արժույթի արժեզրկման հետ, այսինքն փորձն է դա ցույց տալի։ Կենտրոնական բանկի գլխավոր քարտուղարը, սակայն, ինֆլյացիան հավանական չի համարում, իսկ թղթադրամներն ասում է, փոփոխում են ժամանակ առ ժամանակ դրանք ավելի պաշտպանված դարձնելու համար։ Մենք փող չենք փոխում, մենք ընդամենը ներմուծում ենք նոր շարքի թղթադրամներ, հավանական արժեքները չեն փոխվում և տնտեսագիտական առումով որևէ փոփոխություններ դրամաշրջանառությունում կամ դրամի զանգվածում կամ դրամի բազայում տեղի չի ունենում, ու դա չի կարող գնաճային որևէ ճնշում գործադրել։ Հայկական երրորդ սերնդի թղթադրամները շրջանառության մեջ կդրվեն 2018 թվականի աշնանը, հայկական դրամի 25-ամյակի կապակցությամբ։ Նոր 2000 դրամանոց թղթադրամը շրջանառության մեջ կդրվի ավելի վաղ, հնարավոր է արդեն ամռանը, կապված մեծ պահանջարկի հետ։ Նոր 1000 դրամանոցների վրա պատկերված կլինի Պարուհի Սևակը, 2000 դրամանոցի վրա Տիգրան Պետրոսյանը, 5000 դրամանոցի վրա Վիլյամ Սարոյանը, 10000 դրամանոցի վրա Կոմիտասը, 20000 դրամանոց թղթադրամի վրա Հովանես Այվազովսկին, իսկ 50000 դրամանոցի վրա Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Ինչպես են վերաբերվում երևանցիները նոր թղթադրամներին, մայրաքաղաքի փողոցներում մեր փոքրիկ հարցումը ցույց տվեց, միանշանակ կողմ և դեմ կարծիքներ չկան։ Թարմացնում են հետաքրքիրը։ Հիմնի բան ավելի լավն է, ավելի հետաքրքիրը։ Ինտերնետում դեսա, շատ հետաքրքիր, շատ նորություն է, լավն է։ Այդ չքավորի գրպանը մտնելու է այդ փոխված դիզայնով, այդ 20000-անոցն ու 50000-անոցը, չէ։ Ես օրինակ շատ եմ եմ այդ ավել նոր ծախսերին, թո ծախսեն տեղին, մեղ չեն մարդիկ, աղբի միշից հանում են հաց են ուտում։ Գիտեմ, ընդհանրապես մեր հանրապետությունում սենց է, գլխավոր խնդիրները թողած ընում են երկրորդական, երրորդական խնդիրների հետևից, էլ չգիտեմ, այդ իմ կարծիքն է։ Այնպես բաների մասին խոսում, որ ժողովրդի հեչսկի պետք չի։ Եթե պետությունը կթելավոր լավ է, ուրեմն լավը կլինի։